Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Բարեկալ եմ, հարգելի խորհրդարան, արտակարգ դատարաններից, ձեր մեքենաների արագությունից թույլ տվեք ձեզ բերել իրական օրակարգ։ Արցախը շրջափակված է, քարվաճառը հանձնված է, երկրորդ ճանապարհ չկա։ ԿՊ-ի խոստացած երրորդ կապան Ջրակնջաբրայել ճանապարհը կարծեմ չի կառուցվել։ Հիմա էլ Բերձոր Լաչինի միջանցքը, որ կարծեմ նախկիններն են բացել։ Ծայրահեղ սահմանային իրավիճակ, նոր բան չէ, 90-92-ին էլ էր Արցախը շրջափակված, բոլոր կողմերից, Հայաստանի հետ միակ կապը ուղղաթիռն էր, բայց կա մի աննշան տարբերություն, այն ժամանակ և Արցախում և Հայաստանում իշխանություն կար, երկուսի նպատակը նույնն էր, անկախ պետականություն և Արցախ, Արցախ իբրև անկախ պետականության հիմք։ Հիմա Հայաստանում ԿՊ-ը իշխանություն է, առանց պետական մտածողության, առանց Արցախի, իշխանություն իշխանության համար։ Արցախում նույն վիճակն է, կամ սրահացանցյալը նաև խառն են, ու բնականաբար չկա համախմբում, չկա քաղաքական պետական կամք ճգնաժամը հանգուցալուծելու։ Միակ քաղաքականությունը խնդրել ուրիշներին, որ մեր օգտին մի բան անեն, մուրացկանություն։ Մուրացկանին չեն հարգում, խղճում են, օգնեն էլ մուրացկան է մնալու։ Այսինքն պետություն չկա, որ իրեն պարտադրի, որ իր շահը դարձնի այլոց շահը։ Հարգելի խորհրդարան, բայց երկու լավ նորություն ունեմ։ Առաջին, ինչպես 90-ականներին, ապա շրջափակվելու ենք բոլոր առումներով։ Հայաստանը, Արցախը տարածաշրջանում գործոն են դառնալու։ Երկրորդ լավ նորությունը ԿՊ-ը չի լինելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Մինասյան, համեցեք։ Պարոն Վարդանյան, տպավորությունը 2007 թվականի ելույթ էր, դարակից հանել էիք և ընթերցեցիք, որտեղ ինչ ասում էիք, ճիշտ էիք ասում, բայց 2007-2008